Բարի երեկո, սիրելի հեռուստադիտող։ Ողջունում եմ ձեզ Փարիզի կենտրոնից, Ռիվոլի փողոցից, Էյֆելյան աշտարակի տակից, կուզեի ասել, բայց ոչ, ողջունում եմ Նորք Մարաշից, առաջին ալիքի Էյֆելյան աշտարակի տակից։ Ձեզ հետ կրկին ես եմ, Տարոն Իսպիրյանը, ու միանգամից ուզում եմ պատասխանել ձեզ հուզող հարցին։ Ոչ, ես և Արաբո Իսպիրյանը ազգականներ չենք, բայց որ տանը մենակ եմ լինում, ես էլ եմ լավ երգում։ Այսօր այլ կերպ խաղալու ենք Գյումրու Վարդան Աճեմյանի անվան դրամատիկական թատրոնի դերասանների և ռեժիսորների հետ։ Ծափահարություններ։ Առաջին թիմում կխաղան դերասան Արսեն Միքայելյանը, այլ կերպ ասած Գյումրու թատրոնի Մաուգլին։ Ուրիշ բան մի մտածեք, Մաուգլիի կերպարի ամենալավ դերակատարն է։ Ծափահարենք ձեր գործընկերոջը։ Նրա հետ նույն թիմում կխաղա Լիլիթ Խառատյանը, այլ կերպ ասած թատրոնի պրիմադոննայից կես պակաս ևս։ Նրանց դեմ կխաղան ռեժիսոր Արտուշ Միքայելյանը, այլ կերպ ասած, եթե ինքը պարտվեց, վաղվանից փորձերը դիտմամբ երկար են տևել։ Եվ նրա թիմակիցն է դերասան Արսեն Սաղաթելյանը, այլ կերպ ասած, համարձակության մարմնացում, որովհետև որոշել է ռեժիսորի հետ նույն թիմում խաղալ։ Ո՞նց եք, լավա տրամադրությունը։ Շատ։ Ես շատ եմ լսել, որ Գյումրու դրամատիկական թատրոնում ամբողջ օրը այլ կերպ եք խաղում ու նորմալ փորձ չեք անում։ Դա ճիշտ է։ Այդ իրանք Փորձերից հետո է հիմնականում սկսվում այդ գիշերային տուրերը և բավականին փորձառու ենք։ Տեսնենք ինչ Ես կլինի շատ ուրախ եմ, որ դուք փորձառու եք։ Ես վստահ եմ, որ մենք այսօր լավ խաղ ենք ունենալու։ Իսկ ով է հաղթելու, ով է ավելի ուժեղ թիմ։ Ասեք։ Մենք։ Ասեք։ Մենք։ Մենք։ Ահա։ Իսկ դուք։ Չէ, իհարկե իրանք չեն հաղթելու։ Դե տեսնենք, վերջում կերևա, թե ով հաղթեց։ Խնդրում եմ, պայքարեք մինչև վերջ, մի զիջեք, մոռացեք, որ դուք ընկերներ եք, տրամադրվեք, որ իրար հաղթեք։ Կարող եք։ Այո, այո։ Դե ինչ, սիրելի ընկերներ, շարժվում ենք առաջ։ Միանգամից ներկայացնեմ առաջին փուլի կանոնները։ Մասնակիցներին տրվում են քարտեր, որոնցից յուրաքանչյուրի վրա գրված է 7 բառ։ Նրանք պետք է 1 րոպեում կարողանան թիմակցին բացատրել այդ բառերը այլ կերպ, չօգտագործելով բառարմատ կամ թարգմանություն։ Բացատրելիս քարտի վրա գրված բառերի հերթականությունը պահպանելը պարտադիր չէ։ Եթե քարտի բոլոր 7 բառերը գուշակել են, իսկ ժամանակը դեռ չի սպառվել, մասնակիցն իրավունք ունի վերցնել հաջորդ քարտը։ Յուրաքանչյուր գուշակած բառ մեկ միավոր է։ Պարզ է կանոնները։ Այո։ Հիմա պետք է որոշենք, թե ով է սկսում խաղը։ Մենք հորինել ենք շատ հեշտ խաղ, քար մկրատ թուղթ, ինչպես ասում են, դուք կարող եք որոշել, թե Մենք էլ ենք անում, մեր, հա, երկու եղբայրներով անենք, հա։ Օ, դուք եղբայրներ եք։ Այո։ Այս խաղի դեպքում լավ է պարտվելը, որ մենք Բայց կռիվ չենք, չէ, եղբայրների Այդ չգիտենք, վերջում կերևա։ Աբելը և Կայնը։ Ну, հուսով եմ, կհաղթի բարին, կհաղթի եղբայրությունը և կհաղթի ընդամենը մեկ թիմ։ Ով հաղթողն է որոշում, հա? Հաղթողն է որոշում, լավ, գնացինք։ Արտուշ, ասեք, դուք եք սկսում։ Այո, իհարկե։ Շնորհավորում եմ ձեզ, առաջին հաղթանակը ձերն է, շունգաչակ միավոր չկա, բայց հաճելի է։ Դե, սիրելի ընկերներ, սկսում ենք առաջին փուլը։ Պատրաստ եք, ես ուզում եմ գլադիատորական մարտեր տեսնել, հռոմեական պայքար, չգիտեմ, ինչքան գրական բառ կա, ուզում եմ տեսնել։ Առաջին 1 րոպեն սկսված է։ Երկու բառ։ Ահա, ճիշտ մյուսը։ Սխալ։ Էն ճիշտ այդ ձևով ինչ հաց կուտեմ, այդ ինչ կկոչվի։ Ճաշել։ Այդ որ ձևը, ձևը, էն որ ժամերի կդասակարգեն, որ նիհարին։ Դիետա։ Լավ, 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 բարդ մյուսը։ Հեշտ։ Ավելի ինչ որ Դժվար։ Ավելի, ավելի, ավելի լավ հասկանալ ուրիշ ձև, Մտածել, ուրիշը մյուսը, ընկալել, ըմբռնել, կրթության ու ինչի նախարարություն։ Գիտության, գիտություն։ Ինչ անել, Գիտակցել։ Ահա, Ճիշտ է։ Արևի շողքից հետո ինչը, շողքը չէ, մի հատ մյուս ուրիշ բառով սկսվող ինչ որ, շողք։ Շողքը կընկնի ու մյուսը ի՞նչն է, շողերը են ավելի։ Ճառագայթ։ Մյուսը։ Ճառագայթ որ կընկնի, վրեդ ինչ կեղնի, ա։ Տաքնալ, սառել, վառել։ Հմի դու սա այդ, եթե ինչ, ինչ, ինգո։ Եթե, ապա։ Ապա դորով սկսվող ինչ բառ կա, երկար։ Ապա։ Ասեք, ասեք, Աբու Համիդ։ Ասեք վերջին, ասեք։ Ստոպ, չհասցրեցիք, ապահովագրություն, Արսեն, ինչ ասեմ։ Աբու Համիդ։ Աբու Հարզան։ Ջարդ։ Այ, ամեն ինչ ասեց։ Աբու Դաբի։ Իսկ այն բառը արտացոլանքն էր։ Կարոտել էի այս Գյումրու բարբառին, շատ գեղեցիկ է հնչում տաղավարում։ Դե ինչ, շնորհավորում եմ, համարում եմ, որ պայքար կա։ Կարևոր չի, թե ինչքան միավոր հիմա վաստակեցի, կարևորը, որ զգում եմ, որ դուք ցանկություն ունեք հաղթելու, այդ շատ կարևոր է ու շատ լավ է։ Չէ, բայց միավորները շատ կարևոր են։ Միավոր։ Նայեք ինչն է, որտեղ մենք պայմանավորվել ենք, որ պարտվող թիմը հետ էր տալուց ճանապարհին դի հաղթող թիմին պատիվ տա։ Մենք է փող չունենք, դի հաղթենք ուզենք չուզենք։ Օ, շատ իսկ մեզ բան չի ասում։ Okay, շարունակում ենք, ծափահարենք Արսեն եւ Արկուշի թիմին, շատ լավ սկիզբ էր, հերթը ձերն է, պատրաստ եք Արսեն։ Այո։ Դե, ձեզ տեսնեմ։ Առաջին 1 րոպեն սկսված է։ Գնացինք։ Հայոց պատմությունը ինչ է ժանրով։ Ինչ է իր Գիրք, չէ, բան Վերք Հայաստանին ինչ է ժանրը։ Վեպ։ Ահա, ապրիս։ Դու ունիս լավ ու վատ, որ անընդհատ փոխվի գորվա ընթացքում։ Չէ, բան, ապրիս կյանքս, ջրի փոքր կտ կտ կտ։ Կաթիլ։ Ապրիս կյանքս, ու ինչու թոք։ Ինչ։ Ինչու թոք։ Տպ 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 ինչ որ։ Ահա, դուր մասնագետը։ Սրտաբան։ Ահա, զզվելի սերիալ էր նաև բան։ Շարունակեք, շարունակեք։ Միշտ է 365 հատով։ Նուռ։ Ահա, երկու բառ է։ Նռան, բան, հատիկ։ Ահա, ապրիս, ապրիս, այդ բանը մարդը քեզի բան կենե ու դու իրանից ինչ կեղնիս ու ազդված կսկսես ինչ որ բան ենել։ Մոտիվանա։ Ուրիշ բան։ Ոգևորություն։ Դիք շատ պիշի պայ։ Ոգեշունչ։ Ահա, ու բայ սարքել։ Ոգեշնչվել, ոգեշնչել։ Ապրիս, ապրիս, ու բան, օրգան, որով, էսիկ ինչ օրգան է վզերի վրա։ Գլուխ։ Ահա, հանելուկային բան։ Ստոպ, ստոպ, օպրեք, ինչ լավ եք բացատրում։ Շատ լավ էր, շատ լավ էր, շնորհավորում եմ ձեզ։ Եկեք, իսկապես ծափահարությունների արժանի են, ապրեք շատ։ Խաղը անցնում է արդեն ձեզ, Արսեն։ Խնդրում եմ Մաուգլիի հնարքներով երկու քարտ։ Ես վստահ եմ դուք կարող եք, ես այսօր զգում եմ ձեզ այնց, որ դուք կարող եք երկու քարտ բացատրել եւ դուք գուշակել երկու քարտ։ Վտանգավոր։ Դե ինչ, պատրաստ եք։ Այո։ Առաջին 1 րոպեն գնաց։ Ներկայացումները հանդիսատեսն ուրտեղ կնստի։ Դալիճ։ Քրիստոնեությունը մեր ի՞նչն է։ Կրոն։ Ռեպեր կար, պոնչեդե դուետ ուներ։ Ինչու կար։ Վնաս։ Всё, մանկական թատրոնում ի՞նչ կխաղցնեն։ Խամաճիկ։ Չէ, Տիկնիկ։ ապրիս։ Գնաց, գնաց։ Ինչ կկտրեն ինչ որ բան բացելուց։ Ժապավեն։ Ապրիս։ Ահել մյուսը։ Ջահել։ Մարդը ինչ կեղնին տասքում։ Սեյրանալ։ Ապրես, ապրես, Փոքր մյուսը։ Մեծ։ Ու բան կա, այդպես կրոնական կարգ կա, մի ամիս մոր կպահեն, ինչ կպահեն։ Մեծ պահք։ Ապրես, անցի մյուս կարգը, ես գիտեի, ես Իմ ինչ է մեծ դեմքիս վրա։ Քիթ։ Ապրիս։ Սուրճ մյուսը։ Թեյ։ Ապրիս։ Հագիտի տոնը։ Հագիտնի զատիկ։ Ապրիս։ Երկե կերտան ստուդիա ինչ կենեն։ Ձայնագրվել։ Ձայնագրել։ Ապրիս։ Ինչ բան է, հենց է մի տաղավարում, ինչ է։ Հաղորդում։ Չէ, չէ, շատ լավ, ինչ է, Տրամադրություն, ատմոսֆերա, Լաուրա։ Հաճելի լավ։ Ստոպ, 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 ստոպ։ Բրավո։ Բրավո։ Ես չհասցրեցի հասկանալ ինչքան բառ գուշակեցիք, բայց շատ, շատ, շատ լավ է, շատ լավ եք սկսել, ապրեք, 11 միավոր եք վաստակել։ Դուք պատկերացնում եք, շատ լուրջ թիվ է, շատ լուրջ թիվ է։ Շատ ապրեք, Լիլիթ, բայց ես վստահ եմ, որ դուք կարող եք ամենակիչը խաղը հավասարեցնել։ Լարվածություն կա։ Չէ։ 1 րոպեն սկսված։ Գնացի։ Արվեստ։ Արհեստ։ Գիտնականները իրանց ինչ կսեն, вообще իրանք ինչ են մեր համար մանդարին, մյուս միրգը։ Նարինջ։ Արքաները իրանց գլխին ինչ կդնեն։ Այն ասացի արհեստ, մյուսը ինչ է։ Արվեստ։ Ահա, արվեստը պահեք ու երկրորդ բառ կա, աշխատանքի հոմանիշ բառ։ Աշխատանքի ու Աշխատանքի հոմանիշ բառ, աշխատանքը։ Ինչ է։ Ո՞ւր ես գնում դու ամեն օր։ Դա, չէ։ Ո՞ւր ես գնում ամեն օր, աշխատանքի ոնց։ Գործ, գործ, գործ։ Ահա, մի կպցրեք իրար, երկու բառ է։ Արհեստագործ, արվեստագործ, Երկու բառ է։ արվեստ ու գործ։ Գործ, արվեստ, արվեստագործ։ Ինչի գործ։ Առանձին բառեր են, Ինչի առանձին։ գործ։ Արվեստի գործ։ Այո, բանը, մենք հիմա ինչ ենք անում։ Խաղալ, խաղալ։ Ահա, Էյնշտեյնը, չգիտեմ, իրանք ինչ էին, չէ, որ մենք իրանց գնայինք, ասենք, ահա, շատ ֆանտաստիկ միտք ունին, չէ։ Այդ բառի նման փլավ։ Հայտնա։ Հա, բայց հատիկներ կան, ուտելիք կուտենք, չէ։ Հանճար։ Հանճարով փլավ, չես կերել եթե։ Հանճարով։ Էյնշտեյնով։ Բայց լավ էր, լավ էր, վատ չի։ Առաջին շրջանը ավարտվեց, մենք երկրորդ շրջան ունենք։ Առաջին փուլը ունի երկու շրջան, այնպես որ դեռ խաղը շարունակվում է, շարունակում է Արտուշը։ Արտուշ, երկրորդ շրջանն է, առաջինը ոչ այնքան լավ է խաղացել, երկրորդը վստահ եմ, որ կողքևորվեք ձեր թիմակցից եւ, ինչպես ասում են, շատ լավ կխաղաք։ Այո։ Դե գնացինք։ 1 րոպե։ Սուրճ ինչով կխմես։ Շաքար։ Ահա, ինչ շաքար։ Շաքարավազ։ Ահա, ինչ կխփեք, ահա, մազերը, հիմա գույնսա, ինչ գույնի է։ Պյոնդի կաշտան, բլանդինկեկին ինչ կսեն, շիկահեր, ապրես, ահա, ձախ ու աջ ինչեր կա ուղեղի։ Կիսագունդ։ Ահա, ապրես, ատել մյուսը։ Սիրել։ Հիմա այսիկ ինչ է, ինչ որ հիվանդություն է, այդպես ինչ որ ինչը լավն է։ Սիկ ինչ է, դոր կոֆեն պանկենես, կխառնես, ահա, հիմի դոր առանց այդ ծերինի։ Գթալի ծերը չկա։ Երկու Պատարագ։ Նա այդ գդալը առանց այդ ինչով որ կխառնես այդ գդալը։ Ինչ գդալ։ Ամպոչ։ Ապրես, ահա, հիմիսիկ նայ ինչ է։ Օй։ Շատ ճիշտ եք բացատրում։ Տոտը կուտա վրեդ, ինչ է, մահվան տոտը կուտա վրեդ։ Հիվանդության պես ինչ որ մի հատ պես բառ է, ինչ եմ կռնա այս բառը։ Այդ է ձերը լավն է։ Այդ է շատ կարևոր հուշում է։ Ստոպ, ժամանակ արդեն։ Տենդ։ Տենդ։ Տոտոր կուտա վրեդ, ինչ գեղեցիկ է հնչում։ Տոտը։ Էլ ինչ եղբայր, որ եղբորը չանցնի։ Հա, տեսնենք էլ ինչ կլինի։ 3 չրջնես։ Գնացինք։ Ձմերուկ մյուսը։ Եմիշ։ Հա, հայերեն ավելի։ Ապրես, սիրելիս։ Ազգային ինչ կա, որ գնում են բացում նայում են, թղթաբանություն է բան, ազգային այդպիսի թղթեր են պահում, այդտեղ բան են պահում։ Անվտանգություն։ Չէ, թղթաբանության տեղ է ինքը, այսպես պապկեքով փոշոտ բան։ Արխիվ։ Ապրես, ապրես կյանքս։ Գնացինք, գնացինք, գնացինք։ Էս ինչ է, մարդ ինչ ունի։ Մարմին։ Ապրես կյանքս, բերանի մեջ օրգան, որով կխոսանք։ Լեզու։ Երկու բառ է հիշե, տառը մյուսը։ Քաղցրալեզու։ Քաղցրալեզու։ Ապրիս, ապրիս։ Օրգան, որը բաբախեգը։ Սիրտ։ Ու ինքը բարի, ինչպիսի սիրտ։ Բարեսիրտ։ Չէ, ուրիշ ձև։ Լավ։ Փափկասիրտ, նրբա։ Հա, ինչ որ գործ ա եղել, հանցագործություն է, կա քննիչ այդ գործը ինչ են ել, փակ մյուսը։ Բաց։ Ինչ են ել։ Բացահայտել։ Ապրիսը դիգե անցանք։ Բարի ուրիշ ձև ինչ կսե, դու շատ բան էիր իմ հանդեպ, ինչ սիրտ էիր դու իմ հանդեպ։ Գթասիրտ։ Ապրիս Շարունակեք, շարունակեք։ Ինչ որ թե պրծանք, հա։ Ինչ որ թե պրծել ենք։ Էս մատ ինչ է։ Ապրիս։ Արևի, արևի լույս։ Ստոպ, ստոպ։ Չէ, բացենք թողեմ։ Ստոպ, դուք առավելություն բառը չեք։ Օ, չենք ասել առավելություն։ Առավելություն բառը չեք ասել, բայց շատ ապրեք, շատ լավ եք խաղում ու ես ձեզ ասեմ, դուք ժամանակ եք կորցնում ինչի վրա, գիտեք ինչի վրա եք ժամանակ կորցնում, Արսեն։ Ապրիս կյանքս։ Այդ դրա վրա շատ ժամանակ եք Ամփոփում եք։ Ապրիս մերեմ ջան։ Ամփոփում եք։ Հա, ամփոփում եք հասկանում որ ընթացքում, բայց իմացեք, որ շատ կարևոր է, որովհետև դուք շատ լավ եք խաղում։ Այս սիրելի հեռուստադիտող, այս սենց պետք է խաղալ այս խաղը, շնչելու ժամանակ պետք է չունենաք։ Դե ինչ, Արսեն, ձեր երթն է, դուք այս պահին լեգենդար խաղացող եք ինձ համար, պատրաստ եք։ Այո։ 1 րոպեն սկսված է։ Արտուշես, գնացք։ Ինչ նվագեն, ինչ կնային թե նոր նվագեն։ Ինչ է։ Նոտաներ, նոթատետր, ահա։ Կարճ բառ, всё։ Դու պապիդ ի՞նչն ես, պապդ մեռավ, ինչ թողեց քեզի։ Ժառանգություն, ժառանգ։ Всё։ Կոպեկները ուրիշ ձև այդպես։ Դրամ, մանրադրամ։ Արևը չէ մյուսը։ Լուսին։ Այդ տառով սկսվող կոպեկի մյուսը։ Լումա։ Ապրիս։ Մատից վրա ինչ կարող կկտրեմ շաբաթը մեկ։ Ինչի վրա։ Մատից վրա։ Մատիդ վրա։ Հա, մատից, մատից, որ կկտրեմ շաբաթը մեկ խոսքի։ Եղունգ։ Ապրիս։ Ավտոնոր ինչ կա։ Շրջանցել։ Հադե որ Հոցքից։ Ապրիս։ Բրավո։ Շնչահեղձ, Ուրիշ ձև որ շնչասպառ։ Դուածող կենդանի։ Հավ։ Այդ տառով սկսվող։ Հևոց։ Всё։ Ճիշտ մյուսը։ Սխալ։ Չէ, որ ես քեզի խաբեմ, գինչ կենեմ։ Ես քեզի խաբեցի։ Գրական է, դեռ գրական է։ Խնդրեմ, խաբել եմ ես քեզի, ճուշ։ Ճիշտ։ Ճիշտ է, անցեք հաջորդ քարտը։ Ինչ կդնեմ ձմեռը, որ չսառի մատներս։ Այ, այ, ձեռնոց։ Ապրիս։ Ինչ թույլ տվինք, որ մտանք հանրային հեռուստատեսություն։ Անձնագիր։ Ապրիս։ Ստոպ, բրավո։ Խնդրում եմ, տանը նստած ծափ արեք այս թիմին։ 9 ճիշտ պատասխան, 9 միավոր վաստակեցիք։ Շնորհավորում եմ, շատ լավ եք բացատրում, շատ կոլորիտային։ Անցնում ենք առաջ, Լիլիթ, ձեր հերթն է։ Չչարաշահեմ ձեր համբերությունը, սիրելի հեռուստադիտող, 1 րոպեն սկսված է։ Ինչ կլսենք նաուշնիկներով։ Երաժշտություն։ Մեղը ինչով կխփենք։ Ահա։ Ձիու ինչի վրա կնստենք։ Պայտ, Չէ, ձիու։ Ահա, ձիու, այդ հենց այդ մեջքի վրա ինչ կդնենք։ Որ սկսենք ձին ինչ արեցինք ու գնացինք։ Հեծնել։ Չէ, Անցեք ուրիշ բառի, անցեք ուրիշ բառի, հեշտերը։ Ինչի մեջ կերտանք կապուտը, ինքը ջուր կա մեջը, Լիճ, կսիրենք։ լճակ, Չէ, ծով, չէ, չէ։ գետ։ Տների հայատներում, բակերում կսարքեն։ Լողավազան։ Ահա։ Երկրորդը չէ։ Առաջին։ Առաջինը պահեք, երկրորդը այն լարային գործիք է։ Առաջին ջութակ։ Այո։ Այն բանը, բանի մեջ մի հատ ֆիլմ կար, ուրվականը, իրանք իրար հետ երկուսով ինչ կսարքեին։ Այսպես ձեռքերով։ Ահա, մի դիքսեք։ Կավագործ։ Կավագործ, ածանց ավելցրեք։ Կավագործ։ Կավագործը ածանց ավելցրեք վերջում։ Կավագործություն։ Այո, թուղթը ինչ անել։ Ճղել, պատռել։ Այո։ Ճիշտ է, եւ վերադարձեք ձիուն, վերադարձեք։ Վայ, վայ, ձիու վրա այդ ինչ կնստենք։ Թամբ։ Թամբ։ Ծափահարում եմ ես ձեզ, ես ձեզ շատ եմ սիրում, ապրեք, միշտ դուք եկեք։ Դե ինչ, ամփոփենք առաջին փուլի արդյունքները։ 28-22 հաշվով առայժմ դեռևս հաղթում է Արտուշի եւ Արսենի թիմը, ծափահարենք։ Եվ միանգամից շտապենք երկրորդ փուլ։ Սիրելի ընկերներ, մենք արդեն երկրորդ փուլում ենք։ Ներկայացնեմ երկրորդ փուլի կանոնները։ Մասնակիցներից յուրաքանչյուրն իր թիմակցին պետք է մեկ բառով հուշի քարտի վրա գրված բառը։ Եթե հաջողվի, թիմը կստանա 5 միավոր։ Եթե չհաջողվի, խաղի իրավունքն անցնում է հաջորդ թիմին։ Մյուս թիմի մասնակիցը կարող է ավելացնել եւս մեկ հուշող բառ, որպեսզի իր թիմակիցը կարողանա գուշակել։ Եթե հաջողվում է, նրա թիմը ստանում է 4 միավոր։ Եթե չի հաջողվում, խաղի իրավունքը կրկին անցնում է մյուս թիմին։ Այսպես 4 անգամ եւ ամեն անգամ միավորների քանակը նվազում է։ Պարզ է կանոնները։ Դե այս անգամ կսկսենք պարտվող թիմից։ Արսեն, Գնացինք։ Գնացինք։ Ցնցուղ։ Մեկ բառով։ Լոգանք։ Փոխանցեք քարտը Արտուշին։ Մեկ բառով շատ դժվար է։ Ցնցուղ լոգանք։ Արտուշ։ Տարածք։ Օ։ Դուք կարող եք, շատ լավ խաղացող եք դուք եւ վստահ եմ, որ կգտնեք բառը։ Ո՞ւմ հետ է խոսում հիմա։ Ոյ։ Խնդրում եմ, հնչեցրեք պատասխան։ Սանհանգույց։ Ոչ, ոչ, ցավոք սրտի ոչ, շարունակում ենք խաղը։ Ցնցուղ լոգանք։ Սանհանգույց։ Քառակուսի։ Լիլիթ։ Հայր, լոգարան։ Ոչ, ոչ։ Սպասեք, թող բացե։ Եթե ունեք պատասխանը, կարող եք հնչեցնել։ Լոգախցիկ։ Ճիշտ է, ճիշտ է, բրավո, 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 բրավո։ Օրինակ։ Շնորհավորում եմ։ Դե արդեն շատ բացատրվեց բառը, ափսոս, ինձ թվում էր դուք կգուշակեք Լիլիթ, բայց լեգենդար խաղացող կա տաղավարում։ Վտանգավոր խաղացողներ կան տարածաշրջանում, պետք է հարմարվենք։ Իսկ հիմա խաղը շարունակում է Արսենը։ Արսեն, ձեր հերթն է։ Խնդրում եմ մեկ բառով ձեր թիմակցին բացատրեք։ Դուք կկարողանաք, ես վստահ եմ ուղղակի։ Գնաց։ Այո։ Ինչքան է տանջվում։ Հոգեբուժարան։ Զսպաշապիկ։ Չեմ հավատում, ինձ տարեք հոգեբուժարան։ Ես ինչ ենք անում։ Ո՞նց իմացա։ Չէ, պիտի բացատրես։ Հետո ասում են, ոնց է բանը անում, հուշում ա, բան, սենց բան է գնում։ Ասա, ոնց կարելի ասել հոգեբուժարան ու զսպաշապիկ։ Շնորհավորում եմ, դուք միանգամից 5 միավոր վաստակեցիկ։ Դե ինչ, հերթը ձերն է, Լիլիթ։ Ինձ թվում է ուզում եք երգեք։ Դու իմ ուսան է։ Տենց տենց է։ Մազիրդ Ռեհան, այ տենց է։ Լիլիթ։ Տուգանող։ Վաու։ Ոստիկան։ Այ, Արսեն։ Տուգանող ոստիկան, հիշե։ Մեքենա։ Տուգանող ոստիկան մեքենա։ Տուգանող ոստիկան մեքենա։ Արտուշ։ Տուգանք։ Ես եկան ինչ որ վերջավորությունների Ափսոս։ փոփոխություն։ Բայց ինձ թվաց դուք կնշեք։ շատ Լիլիթ, շարունակենք, դուք կարող եք։ Տուգանող ոստիկան, մասնագիտություն։ Ինչ որ գալիս է ձեր մտքին, խնդրում եմ 3 վայրկյանի ընթացքում պատասխանել։ Ոստիկան, մասնագիտություն, Պատասխան։ Չկա, ապահովագրություն։ Շնորհակալություն եւ վերջինն է։ Վերջինն է, այո, Արսեն։ Ուշադիր։ Տուգանող ոստիկան մեքենան էլ է պետք որ հիշես։ Գայի։ Գայի։ Չգիր։ Տուգանող ոստիկան գայի։ Ոչ, ոչ, չգուշակեցիք։ Կարող եք հնչեցնել պատասխանը, եթե գուշակել եք, բայց միավոր չեք վաստակի։ Գուշակել եք։ Չէ։ Ավտոտեսուչ բառը, ավտոտեսուչ։ Արտուշ, ձեր հերթն է, եզրափակում ենք փուլը, գնացինք։ Ուй։ Մեկից։ Լավ, մի րոպե, սպես կբնիմ։ Շատ հեռվից կու կամ։ Չէ, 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 խնդրում եմ մի բացատրեք որտեղից եք գալիս, մենք Գյումրիից եք եկել։ Մեկ բառով։ Դարերի խորքից արի։ Շատ։ Անի։ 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 Հետաքրքիր է, ինձ թվում է սա ներքին ինչ որ բաներ է։ Չգիտես թե ինչու Անի։ Անի։ Հնչեցրեք մեկ բառ։ Տուրուբերան։ Տուրուբերան։ Չեմ հավատում, ես գիտեմ բառով, չեմ հավատում, դուք ինչ եք անում։ Խնդրում եմ փոխանցեք Արսենին։ Արսեն։ Ինձ թվում է Անի բա հասկացավ Արսենը։ Ես չէ։ Անի։ Գրոտեսկ։ Անին պետք է։ Շպրտեր սոխրաները։ Անին ոնց պետք է։ Պաթոս։ Արտուշ, ես ձեր վրա մեծ հույսեր ունեմ։ Շատ բարդ։ Գրոտեսկը կա, պահենք։ Գրոտեսկը կրնաս պահես, Անին էլ կրնաս պահես, Անի։ Գրոտեսկ։ Ու Անի, ով է Անին։ Անի գրոտեսկ ու վրձին։ Կաբար։ Անի գրոտեսկ վրձին։ Ծաղրանկար։ Բրավո, բրավո, իսկ հիմա լուսաբանեք, խնդրում, լուսավորեք մեզ Անին ինչի համար։ Անին, Անին ծաղրանկարչուհի, ծաղրանկարչուհի, ծաղրանկարներ էր նկարել մի քանի տարի առաջ մեր թատրոնի 150-ամյակի կապակցությամբ ու տպագրվել էր այդ գրքերում։ Ծաղրանի ու գեղեցիկ ծաղրանկարներ ունեինք, այդպես հեռվից ասեցիք։ Շատ ապրեք, շատ լավ հուշեցիք, ներընկերական հուշում էր, բայց հուշումը մնում է հուշում, շնորհավորում եմ ձեզ, ապրեք շատ։ Այս փուլը նույնպես պատվով հաղթահարեցիք, այս փուլը ավարտվել է 11-0 օգուտ Արսենի և Արտուշի։ Խնդրում եմ, ոգևորեք ձեր ընկերներին, Լիլիթին և Արսենին ոգևորեք։ Դե ինձ սիրելի ընկերներ, 39-22 հաշվով հաղթում է Արտուշի եւ Արսենի թիմը, բայց ես իսկապես ասում եմ, որ Արսենը եւ Լիլիթը շատ լավ են խաղում, շատ լավ են խաղում, ու առջևում կա երրորդ փուլ, որտեղ դուք կարող եք գալ առաջ անցնել, այնտեղ նաեւ կա եզրափակիչ, որտեղ կարող եք առաջ անցնել։ Այնպես որ եկեք առայժմ անցնենք երրորդ փուլ։ Մենք արդեն երրորդ փուլում ենք, վստահ եմ, որ սենց սրտատրոփ սպասում եք երրորդ փուլին, որովհետև այսօր լավ խաղացողներ են եկել, շատ լավ խաղացողներ են եկել, և միանգամից ներկայացնեմ երրորդ փուլի կանոնները։ Այս փուլում քարտերը բաժանված են որոշակի թեմաների. անուններ և կերպարներ, ֆիլմ և մուլտֆիլմ, աշխարհի շուրջ։ Յուրաքանչյուր քարտի վրա գրված է 4 բառ։ Մասնակիցը պետք է ընտրի թեման և 1 րոպեում իր թիմակցին բացատրի համապատասխան բառերը, չօգտագործելով բառարմատ կամ թարգմանություն։ Եթե հաջողվում է 1 րոպեում քարտի բոլոր 4 բառերը բացատրել և դեռ ժամանակ է մնում, իրավունք ունի հաջորդ քարտը վերցնել։ Յուրաքանչյուր գուշակած բառը 1 միավոր է։ Դե ինչ, ես վստահ եմ, որ դուք նույնպես և խաղի կանոնները թույլ են տալիս, որ զիջենք պարտվող թիմին և նրանք սկսեն։ Ձեզանից ով կսկսի։ Սկսի։ Լիլիթը։ Լիլիթ, ընտրեք թեման։ Ֆիլմեր և մուլտֆիլմեր։ Ֆիլմեր և մուլտֆիլմեր։ Վստահ եք, որ Արսենը ֆիլմ և մուլտֆիլմ դիտած անձնավորություն է։ Շատ ավելի։ Շատ ավելի։ Առաջին 1 րոպեն սկսված է։ Գնացեք։ Բանը, սպիտակի հոմանիշ բառ։ Ճերմակ, ճերմակ անուժն է։ Այո։ Բանը, Թոմ Հենքսը խաղար, Ֆորեստ Գամփ։ Այո, այն երկու օր զույգ էին, տղամարդ ու կին, հանցագործներ էին, բանկեր Բոնի և Կլայդ։ Այո, բանը, մենք ներկայացումներ ունենք մեր դերասանուհին, աղջիկը տղակ խաղար երեխա։ Երեխան փոքրիկ, ինչ կսենք իրան։ Հրաշագործ։ Չէ, փոքրիկ երեխա, մանկական ներկայացում է։ Կարլսոնը։ Ահա, ինչ, երկու Կարլսոնը, բառ է։ որ ապրում էր տանիքում։ Չէ, ով և ով։ Մանչուկ և Կարլսոնը։ Ահա, այ քեզ ինչ։ Խաթաբալա։ Այո, բանը, գեղեցիկին հոմանիշ բառ։ Տգեղ։ Չէ, հոմանիշ։ Ինչ կսենք, գեղեցիկ։ Չքնաղ։ Ոչ, ուրիշ, ուրիշ։ Սիրուն։ Ահա, սիրուն, վերջավորություն ավելցրեք, փոքրիկ։ Սիրունիկը։ Այո, և այն կենդանին, Ճապոնիայի սիրուն կենդան, այո, բանը, ես ինչ եմ գործել, սխալ, Ստոպ, ստոպ, չհասցրեցիք, չհասցրեցիք, Լիլիթ, բայց Իսկ այդ վերջինն ինչ էր։ Եթե չեմ սխալվում, 7 ճիշտ պատասխան։ 7 ճիշտ պատասխան ունեք, դուք 7 միավոր վաստակեցիք, շատ ապրեք, շատ տեղյակ եք ֆիլմերից, թատրոնի դերասանները ֆիլմը հասցնում են դիտել, մուլտֆիլմ էլ են հասցնում դիտել։ Շնորհավորում եմ ձեզ, սիրելի ընկերներ, և շրջանը անցնում է արդեն հակառակորդ թիմին։ Ով է ուզում սկսել ձեզանից։ Արսենը։ Ավագը։ Ես առաջարկում եմ դուք սկսեք։ Այո։ Արսեն ավագ։ Ընտրեք թեման, Արտուշ։ Անուններ և կերպարներ։ Անուններ և կերպարներ, շատ լավ թեմա է։ Okay։ Գիտեք անուններ։ Այո։ Այո։ Կերպարներ գիտեք։ Այո։ Ես վստահ եմ։ 1 րոպեն սկսված է։ Դավիթը ով է քանդակել։ Անցի։ Մեր մանկության տանգոյի կոմպոզիտորը։ Արսեն։ Ուրիշ բառեր կնան խոսամ մտածքից։ Ահա, մեր բանը, գյուղեցիք հերողը բանը, Իսագարեցի մյուսը։ Հովհաննես Շիրակ։ Ահա, բանը, Թռիչքը քվի վրայով դերասանը։ Ջեք Նիկոլսոն։ Ահա, Ճիշտ է։ Սա Դավիթն ով է քանդակել։ Սասունցի Դավթի Չէ, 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 Միքելանջելո։ Անցեք մյուս քարտին, անցեք մյուս քարտին, Միսը Միքելանջելոյի մյուսը։ Վայ, վայ, վայ։ Ուրիշ ձևի Ասա, ասա, շարունակ։ Մոնալիզան է նկարել։ Ջոկոնդան։ Իր անունը, Մեսի անունն ինչ է։ Լեոնարդո դա Վինչի։ Հմիսա բանը, իրակա որդին ու հայրը գրող են երկուսն էլ։ Հայր և որդի։ Պուշկինի անունն ինչ էր։ Ալեքսանդր Ալեքսանդր Դաստաևսկի, Ալեքսանդր Ալեքսանդր, հա։ Ալեքսանդր Շիրվանզադե։ Կամելիազարդ տիկինը։ Ստոպ, ստոպ, չհասցրեցիք, Ալեքսանդր Դյումա։ Դե ինչ, դուք վաստակեցիք 5 միավոր և շարժվում ենք առաջ։ Արսեն, ձեր հերթն է, ընտրեք թեման։ Ինձ թվում է ֆիլմեր և մուլտֆիլմեր։ Ֆիլմեր և մուլտֆիլմեր։ Լավ թեմա է, կրկնում ենք թեման։ Այստեղ դնեմ, որ հարմար լինի։ Իհարկե, իհարկե։ 3, 1 րոպեն սկսված։ Գնացինք։ Բանը այն որ սուպեր սպասումնությունները որ բան կեներ, կդառնար բան կարմիր գույնի շորով։ Человек паука բան։ Ահա, հա, չէ, սա Սարդմարտը։ Աբրիս, աբրիս։ Հայկական լեգենդ է, որպես Թումանյանն է գրել, որ կերտանք, ով կբերի անշրջուրը նա է ընտրած իմ փեսան։ Աղթամար։ Մի հատ եմ քիչ ուրիշ բան է, բանը, Փարվանա։ Աբրիս կյանքս, մեծ, մեծ, Փոքր։ Քիչ այդ փոքր, քիչ փոքր Փոքրիկ։ Ահա, փոքրիկ ու այս գործողություն ընողն ինչ է։ Փոքրիկ։ Բան, Ժեստամատիկ։ Տվեք, խնդրում։ Քիչ ուրիշ բառ։ Փոքրիկ տիկնիկ։ Ահա, հոգնագի սարք է։ Փոքրիկ տիկնիկներ։ Հա, հայկական Չէ, գինը։ սխալ է, սխալ է, սխալ է, սխալ է, սխալ է, ես էլ էի տենց կարծում։ Վայ, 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 փոքրիկ, բան, Այդ բառին նման է։ Բան, բան էր, Տիկիններ։ Հա, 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 Այո։ ճիշտ է, ճիշտ է։ Հայկական կինո է, հաջողություն չէ մյուսը։ Անհաջողություն, Չէ, հաջող, ձախորդ չէ, բան, ձախորդ։ տեսություն մյուսը։ Հաջողություն։ Չէ, ես քեզ տեսնում Ստոպ, ինչ ստոպ, ստոպ։ Ես էլ էի կարծում փոքրիկ Ո, ես էլ եմ, տիկնիկներ, բայց պարզվեց փոքրիկ տիկիններ են։ Բայց այս ամեն ինչ մեջ իմ համար ամենազվարճալին այն է, որ Արսեն էլի աբրիս կյանքս հասցնում ասի, այդ ամենալավն է ասում այդ բա։ Երեք ճիշտ պատասխան, բայց շատ զվարճալի է ասում այստեղ, հուսով եմ, որ այս տրամադրությունը փոխանցվում է էկրաններից այն կողմ, սիրելի հեռուստադիտողներ։ Դե ինչ, Արսեն, ձեր հերթն է։ Ընտրեք թեման։ Անուններ եւ կերպարներ։ Անուններ եւ կերպարներ։ Ձեր առաջին մեկ րոպեն սկսված է։ Մի օր թատրոնում բեմադրություն կենե, Գորիկուր անունը ինչ է։ Մարգարյան, Մերի։ Ու Մերի Փոփինս։ Աբրիս։ Մագլու հեղինակը։ Բայց չէ, չէ, կներես, կներես, ուրիշ անուններ։ Հայտնի ջազ երաժիշտ ինչ Անիկ Ռոուլինգ խո չէ։ Չէ, հայտնի ջազ երաժիշտ կար։ Ինչ Լուի ինչ։ Արմսթրոնգ, Իրա սա։ Նիլ Արմսթրոնգ։ Աբրիս։ Իրանց թանգարանը երկու քուր էի նկարչուհի։ Երանուհի Մարիամ Ասլամազյան։ Հերիք է, դիքսա, վայ, Ինչ է, չեմ հիշել Աստված իմ։ հարցը։ Հարցը չէ, այս անունը կուզեմ հիշել։ Ա, ինչ է սա ալը։ Վայ, ինչ էր գրել, վայ։ Ուրիշ ձև կա։ Ինչ Ջերարդ կար ֆուտբոլիստ։ Ժերարդ։ Հա։ Ֆրենկ Ժերարդ։ Չէ։ Ժերարդ։ Ինչ Սիգել, պես դերասան կար։ Ստիվեն։ Ահա, Ստիվեն։ Ստիվեն Սպիլբերգ։ Չէ, մի համ ուրիշ, Ստիվեն Սիգել։ Ստիվեն Արկան ուրիշ դե ինչ եղկերնի։ Ստիվեն Կինգ։ Ստոպ, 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 սա համարվում է թարգմանություն, սիրելի ընկերներ, Արքան Քինգն է։ Դու շատ լավ էր խաղում, ուղղակի մոռացար կանոնները մի փոքր։ Դե ինչ, այս փուլը ունի երկրորդ շրջան։ Լիլիթ, ձեր հերթն է։ Ընտրեք թեմա։ Այո, Փորձենք, ինչու ոչ։ Պատրաստ եք։ Իմ օրս ըննիկ։ Մի անգամից։ Ջանից խադրի իմանաք։ Մեկ րոպեն սկսված է։ Մեքսիկացի նկարչուհին։ Ֆրիդա Կալո։ Ահա, ջազի, չէ, բլյուզի տատիկը։ Նենսի Ֆիջերալդ։ Չէ, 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 բան, անունն է ազգանունը նույն տառով են։ Հա? Անունն է ազգանունը նույն տառով են, ինքը կանգուր մարդ էր, ասաց շատ ակտիվ։ Հələ գնալ ափերը։ Հովհաննես Թումանյանն ու մյուս հեքիաթներ գրողը, չէ։ Ղազար Սաղյան։ Այո, Փարաջանովի անունն ինչ է։ Հիշ, հիշ, հիշ։ Մի րոպե, մի րոպե, մի րոպե։ Բայ, Փարաջանովի անունն է։ Մի հատ որ ասես հանգիստ մնաս, կհիշես։ Լավ, լավ, անցի ուրիշ ձև։ Չէ։ Հա, շարունակեք, ոչինչ, չենք, ուրիշ ձև բացատրեք, ուրիշ ձև բացատրեք։ Այն կրկնող կենդանին ո՞վ է։ Թութակ։ Ահա, իրա տառով է ջազի տատիկը։ Նույն տառով է, անունն է, ազգանունն է։ Շատ ափսոսալու եք, որ չհիշեք, շատ մեծ։ Թինա Թերներ։ Ապրեք, ապրեք։ Փարաջանովի անունը։ Ռուսական անուն է ինքը։ Իվան։ Ոչ։ Չէ, չէ։ Ստոպ, ժամանակ ավարտվեց։ Ոնց չհիշեցիք այդ գեղեցիկ անունը Սերգեյ Փարաջանով։ Բայց Սերգեյ Դավլատով էր, Դովլատով էր։ Արտուշ, ձեր հերթն է, ընտրեք թեման։ Փոփոխություն արի մտցնենք։ Արի աշխարհի շուրջ։ Այո, այո, իմ սիրած թեմաներից է։ Սկսված է մեկ րոպե։ Ահա, Չինաստանը չէ, այն մյուսը, ահա, ապրիս, այն օй, այն երկիր մոլորակի մեջտեղով կանցնի, այն գիծը ինչ է կոչվեր։ Հասարակած։ Ապրես, ահա, հմի դունձի սա բանի մայրաքաղաքը Հնդկաստանի։ Դելի։ Ապրես, ահա, հմի ինքը այդպես ժայռերից վար թափվողն ինչ կկոչվի։ Ջրվեժ։ Ու մի անունը սա։ Նիագարա։ Չէ, ինչ ջրվեժներ կային այդպես։ Ջրվեժներ, Նիագարան գիտեմ։ Աղջկա անունով։ Վայ, աղջկա անուն։ Ապրիս տավայ լկը աղջկա անունով ջրվեժ, ինչ աղջկա անունն է, ինչ աղջիկ հուշեմ։ Վայ, ինչ Վայ, աղջկա անունով ջրվեժ։ Ռուսական անուն ասենց։ Վայ։ Կուզեմ Ռուբին ասեմ, չի։ Ես հիմա քեզ հուշում եմ, ինձ կոմենտ Վիկտորիա։ Վիկտորիա, ապրես։ Բրավո, այ շատ ճիշտ բացատրեցիք։ Ահա, Չեխիայի մայրաքաղաքը, Պրահա։ Ամերիկայի վերևի պետությունը, Կանադա։ Ահա, մեր սարը Մասիսն ու Սիսը։ Արարատ։ Ահա, Իտալիայում են թեք ինչը։ Պիզա։ Ահա, պիզայի։ Պիզայի աշտարակ։ Ահա։ Օ, գնացի, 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 ժամանակ դեռ կա, բրավո։ Այ, մեն երկրորդ քաղաքը Հայաստան, երրորդ։ Վանաձոր։ Հին, Ստոպ, ստոպ։ 9 միավոր շատ լավն էր, շատ, շատ, ապրեք։ Արսեն, պետք է խաղը հավասարեցնենք։ Հա, փորձենք մոտենալ գոնե։ Ոնց կարելի է ամբողջ ճանապարհածախսը վերցնել ձեր վրա։ Լիլիթն էլ արդեն հանգիստ է խաղում, գիտի որ իրանից փող չեք վերցնելու։ Մեկը Արսենի վրա։ Ընտրեք թեման։ Երևի ֆիլմ եւ մուլտֆիլմ։ Աբրիս, կյանքս։ Ֆիլմ եւ մուլտֆիլմ։ Շատ լավ Գնացինք։ թեմա է։ Ժամանակը գնաց։ Հայկական կինո է, նոր անբարոյական է կինը, բան աղբյուր կսարքե, հետո հայկական բաներ։ Վա, հեղնարաղբյուր։ Բան Ոչ, շարունակում ենք, բառարմատ եք օգտագործել աղբյուր։ Շարունակեք, շարունակեք, Հա, շարունակեք։ ոչ։ օքեյ։ Մուլտիկ է շատ սիրուն, բանը, այն փշոտ կենդանու անունն ինչ է։ Ոզնի։ Ահա, դե ռուսական է Ոզնին տումանի։ Ահա, հայ է Մառախուղում։ Քիչ ուրիշ բան, Մշուշում։ ահա, ապրես կյանքս։ Այդպես ինքը հայտնի վեբի էկրանացի է, ինչ կփչե որ բան կու, պես կմազերից պես կեղրի։ Ինչ Քամի։ Ահա, այդ քամուին Քամուց քշված դրա։ ապրես Ճիշտ է։ կյանքս, երբ որ չես երևա կմեռնես, ինչ կդառնաս։ Հոգի, ուրվական։ Ահա։ Ճիշտ է, ճիշտ է, բայց չեք կարող անցնել Հա, չենք հաջորդ կարող։ քարտի, որտեղ ցավոք, ցավոք դուք բառարմատ եք Ափսոս։ Ոնց ասեցիք, դուք ախր Մենք շատ փորձառու սրտանց խաղացող կուզեինք, եք, որ Արսեն։ անցնեին։ Հա, չէ, չեղավ, չստացվեց։ Դե լավ, կարևորը բեմում շատ լավ է խաղում։ Եկեք ծափարենք Արսենին, որպեսզի Քիչ տխրի։ քիչ տխրի, ինչ եկեք բոլորով ասենք, ապրի, կյանքս։ Լավ է, վсё, արդեն լավ է։ Դե ինչ, Արսեն, ձեր հերթն է, ընտրեք թեման։ Մեր թիմը որոշեց նորից ընտրել աշխարհի շուրջ։ Աշխարհի շուրջ։ Ինձ մնում է ասել, դուք ունեք 1 րոպե։ Մարզը այդպես, հոկտեմբերյանը մարզկենտրոնն է։ Արարատ։ Արմավիր։ Աբրիս, Ֆրանսիայի մայրաքաղաքը։ Փարիզ։ Հայաստանում լեռ այդպես, Քրիստոսի արձանն էլ դնելու էին, դնելու են կամ չգիտեմ, ինչ սար էր։ Սա հմիկ Ձուածող կենդանին հիշե, Հավը։ այդ տառով սկսվող։ Հա։ Հոյ, Դիք պիտի հիշես, մեկ է անդունդ։ Հատիս։ Աբրիս։ Մեկ է այդպես անդունդին ուրիշ ձև ինչ կսեմ, վեր մի Իջվածք։ Ահա։ Մարիանյան իջվածք։ Ես սիրում եմ քեզ։ Չեմ հավատում։ Բանը, Վանաձորում, այդ մարզը Վանաձորի։ Լոռի, Լոռու։ Չէ, չէ, մյուսը ուրեմն։ Որ, Տավուշ։ Այն Իջվածք։ Չէ, չէ, մյուս ձևի ճղկեղնի։ Հոլը։ Վենեսուելա, Մեքսիկա, դոնց պետություններից էլի, այդ Սիրուն աղջիկ։ Բուկետից պետություն է։ Վենեսուեն, Լոռի Կիրովականը չհասկացա։ Չէ, դի գանցիլը։ Կպած այն Վենեսուելա, Կիրովական։ Այդ կողմերից էլի պետություն սա։ Վենեսուելան, Կուբա։ Կարակասն է երևի մայրաքաղաքն է։ Էլի այդ տառով սկսվող։ Կայով։ Չէ, այո։ Ստոպ, ստոպ, ստոպ։ Կիրովակ բանը, Վանաձորը, Վենեսուելա։ Չգիտես էս ոնց կպցնես իրար։ Դե ինչ, շատ լավ փուլ ունեցանք, խելահեղ պայքար էր, եւ ես ամփոփեմ արդյունքները։ Այս փուլում 21-16 հաշվով հաղթում են Արտուշը եւ Արսենը։ Ծափահարենք, իսկ ընդհանուր խաղի հաշիվն է 60-38 օգուտ Արտուշի եւ Արսենի։ Սիրելի ընկերներ, այսօր Արսենը Գյումրու ճանապարհին լիքը առևտուր, լիքը համով բաներ կհյուրասիրի իր ընկերներին, իսկ Լիլիթը ուրախ կըմբոշխնի, որովհետև ոչ մի հանգանակություն չի ցուցաբերել այդ ընդհանուր հաշվին։ Արսեն ջան, Համբերություն։ չմտածեք, մենք ձեր հետ ենք։ Բայց հիմա պետք է որոշենք, թե եզրափակչում ովքեր են խաղալու, որովհետև ամեն թիմից պետք է մեկ հոգի մասնակցի։ Որոշեք, ձեր թիմից կարող է Արսենների պայքար լինի, ես վերջը ինքն է էլի այդ հաշիվը տվողը, թող գոնե եզրափակիչ Մեկ գա։ է կորցնելու բան չի։ Ես էլ երազանք կպահեմ երկու Արսենների միջև։ Գնում ենք եզրափակիչ, Արսեններ եւ Պոնչ։ Ես կանգնած եմ երկու Արսենների մեջտեղում, ուզում եմ երազանք պահել։ Շնորհակալություն, ես պահեցի իմ երազանքը, ցտեսություն։ Ոչ, մենք շարունակում ենք, մնացել է եզրափակիչը խաղալ եւ որոշել, թե ով է այսօրվա հաղթողը։ Ես ներկայացնեմ եզրափակչի կանոնները։ Մեկ հարց, 7 վայրկյան, 3 պատասխան։ Մասնակիցներից յուրաքանչյուրի համար հնչելու է 5 հարց, որոնցից յուրաքանչյուրին պետք է տալ 3 պատասխան 7 վայրկյանում։ Ամեն հարցին 3 ճիշտ պատասխան տալուց թիմը վաստակում է 3 միավոր։ Դե ինչ, պետք է որոշենք ով է սկսում, եզրափակիչը։ Չունգաչունգ, չունգաչունգ խաղի կարող ենք։ Չունգաչունգ խաղի։ Գնացիք։ Օ, հաղթեցիք։ Գոնե այստեղ հաղթեցիք։ Ապրիս կյանքը։ Սկսեցինք։ Թվարկիր Հայաստանի 3 պատմական մայրաքաղաք։ Անի, Վան, Դվին։ Թվարկիր 3 գոյական 80 վերջածանցով։ Հարություն, եղբայրություն, բանակցություն։ Ճիշտ է։ Թվարկիր արհեստի 3 տեսակ։ Բրուտ, երկաթագործ, խառատ։ Բրավո։ Թվարկիր 3 հայ կոմպոզիտոր։ Մանսուրյան, Մլքեյան, Խաչատրյան։ Թվարկիր 3 հայտնի շախմատիստ։ Լևոն Արոնյան։ Ստոպ, չհասցրեցիք այս մեկը։ Շնորհավորում եմ Արսեն, դուք վաստակեցիք 12 միավոր, ցավոք 5-րդ հարցին չկարողացաք պատասխանել, բայց շատ լավ խաղացիք, պատվով դուրս եկաք եզրափակչից։ Արսեն, Արսեններ այսօր շատ են, պատրաստ եք եզրափակիչ փուլին։ Այո։ Սկսում ենք։ Թվարկիր 3 լեռնագագաթ։ Արարատ, Արագած, Հատիս։ Ճիշտ է։ Թվարկիր 3 կամուրջ։ Կիևյան, Հաղթանակի և 50-ամյակի Գյումրիում։ Օ, տեսեք, օգտագործես քաղաքը, ապրես, ապրես։ Թվարկիր 3 բայ ց տառով։ Ցատկել, ցնցվել, ցնորամիտ։ Ստոպ, ցնորամիտը բայ չէ։ Okay։ Հիշեցի իմ հայոց լեզվի ուսուցչուն, հուսով եմ չի ամաչում նա, որ ես հիմա հանրայնում եմ։ Շարունակում ենք։ Թվարկիր 3 կին գրող։ Սիլվա Կապուտիկյան, Մարիա Ցվետաևա, Ստոպ։ Մնաց մեկ հարց։ Լավ։ Պատրաստ է, գնացինք։ Okay։ Թվարկիր քիմիական 3 տարր։ Նատրիում, քլոր, ածխաթթու։ Ցավոք, Արսեն, ածխաթթուն դա քիմիական տարր չէ։ Եզրափակչում հաղթում է 12-6 հաշվով մյուս Արսենենց թիմը։ Ծափահարենք Արսենին, բայց ես պետք է հնչեցնեմ ընդհանուր խաղի արդյունքները։ 66-50 հաշվով հաղթում է այս մյուս Արսենի թիմը և Արտոշի թիմը։ Ծափահարենք։ Սիրելի գյումրեցիներ, տեսեք ինչ լավ երիտասարդներ ունեք, տեսեք ինչ լավ են խաղում ոչ միայն բեմում, այլ նաև այսպիսի ինտելեկտուալ հետաքրքիր խաղեր։ Շատ շնորհակալ եմ, որ դուք այսօր ինձ հյուր էիք։ Մենք ենք։ Մենք նույնպես։ Շատ լավ եք խաղում։ Հուսով եմ ինչ-որ նոր բառեր սովորեցիք այլ կերպ բացատրել։ Բացի այս ամենից ձեզ նաև այս խաղը տվեց նվերներ, ինչի մասին հենց նոր դուք իմացաք։ Լավ նվերներ ունեք, բայց հաղորդումից հետո կտանք, հա։ Հասկացա։ Ես էլ, սիրելի ընկերներ, հրաժեշտ եմ տալիս ձեզ։ Ես ուզում եմ գնալ տուն, ճանապարհին մտնել խանութ, մի հատ համով բան գնել, ուտել, որովհետև այստեղ ընդմիջմանը ինձ չեն կերակրում։ Մնաք բարով, եթերում էր Այլ կերպը։ Կհանդիպենք հաջորդ ուրբաթ։